Տոնը այսօր մանկական, ունենք իրավունք արքայական, դե ծնողներ հասկացեք, ինչ որ ուզենք, դա էլ կանենք։ Հունիսի 1-ի նշումը երեխաների պաշտպանության միջազգային օր օրվա արդին ինոթմինդային նորաշենթ հաղամասում նորաշենցների համատեղ ջանքերով կազմակերպվել էր հետաքրքիր միջոցառում երեխաների օրը գունեղ ու հիշարժան դարձնելու նպատակով։ Փոքրիկներին հյուր էին եկել և ուրախացնում էին մուլթերոսները նկարներամատող ժոպիտներով ու անբարի շողություններ կապված գեղեցիկ օրվա գեղեցիկ պահերի հետ։ Այսօր հունիսի 1-ն է, երեխաների պաշտպանության օրը, այսօր մեր նորաշեն թաղամասի մեծերը կազմակերպել են մեզ համար ինչ-որ անակնկալներ, մուլտ հերոսներ են բերել, մենք երեխաներին ցանկանում ենք ուրախություն, երջանկություն և խաղաղամանկություն։ Մեկը հունիսի օրը խինդովլի է, դու ինչիտ կսի, դե եկեք բարբարնենք, երկեք միասին, մանուկների տոնն է մեկը հունիսի։ Շնորհավորում են բոլորի հունիսի 1-ը։ Ցանկանում են անհոգ մանկություն։ Այսօր Նինացմինդայի նորաշեն թաղամասում տեղ ունեցավ փոքրիկ միջոցառում հունիսի 1-ին նվիրված։ Միջոցառմանը ներկա էին նորաշեն թաղամասի բնակիչները, երեխաները։ Միջոցառմանը ընդհանուր գումարը հատկացրել էին բնակիչները, կանչել էին հեքիաթային հերոսներ երեխաներին ուրախացնելու համար։ Շատ լավ անցավ, շնորհակալություն բոլոր ծնողներին, որպեսի հատկացրեցին այդ գումարը, և հուսով ենք, որ մյուս տարի ավելի լավ կլինի։ Երեխաներին նվիրված այսօրն ամենահին միջազգային տոներից է երեխաների պաշտպանության միջազգային օրը, սահմանվել է դեռևս 1925 թվականի Ժնևում երեխաների պաշտպանության համար հրավիրված համաշխարհային կոնֆերանսի ժամանակ։ Երեխաների իրավունքների պաշտպանությանը վերաբերվող բազմաթիվ միջազգային փաստաթղթեր են ստորագրվել, որոնց թվում 1959 թվականի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունված երեխայի իրավունքների հռչակագիրն ու 1989 թվականի երեխաների իրավունքների մասին կոնվենցիան, որով ըստ էության երեխաները համարվեցին հատուկ խոցելի խումբ։ Сегодня 1 июня, поздравляю с Днем защиты детей, желаю счастья, добра, чтобы были всегда умными. Балар Марик Терибор Шалаве, Арчелайс Ора. Երեխաների տոնն է, մենք նշում ենք նորաշենում, դա մենք երեխաներով կազմակերպել ենք մի հանդես, որ մենք պարում ենք և ուրախանում։ Сегодня 1 июня, поздравляем всех родителей, желаю успехов, счастья. Տոնի հետ կապված մեկ այլ հետաքրքիր պատմություն ևս կա, անցած դարի սկզբին Սան Ֆրանցիսկոյում Չինաստանի գլխավոր հյուպատոսը որոշել է հավաքել այն երեխաներին, որոնք կորցրել են իրենց ծնողների և նրանց համար տոն է կազմակերպել։ Տոնը չինական ավանդույթի կոչվում է վիշապանավերի փառատոն։ Նույն օրը Ժնևում տեղի ունեցել կոնֆերանս նվիրված Մատաղ Սերնդի հիմնախնդիրներին։ Այս երկու իրադարձությունների շնորհիվ ծագել է միտք ստեղծել օր նվիրված երեխաներին։ Առաջին անգամ հունիսի 1-ը որպես երեխաների պաշտպանության միջազգային օր նշվել է 1950 թվականին։ Поздравляю всем с 1 июня, желаю счастья всем детям, и чтобы желание исполнилось всем в этот день. Камарчо сахадзес, сахадзелосим бэрэс, надвисхэра могуштэс, камарчо симхэлэпс. Поздравляю с Днем защиты детей, желаю счастья всем детям. Ինչպես գիտեք, հունիսի 1-ին նաև նշվում է երեխաների պաշտպանության օրը ամբողջ երկրով։ Այս տոնը նշում են գրեթե բոլոր երկրներում, մեր փոքրիկների, մեր երեխաներին նաև մաղթում եմ բարի ապագա, խաղաղություն, խաղաղ և զարգացած երկրում մեծանան, և իհարկե մենք գիտենք, որ նրանք մեր ապագան են, նրանք մեր հույսն են, նրանք մեր ոսկե, այսպես ասած, ֆոնդն են, մենք էլ ամեն ինչ կանեն, որպեսզի նրանք ունենան լավ ապագա։ Մանկությունը մեր կյանքի ամենանհոգ ու երջանիկ ժամանակահատվածն է, ցավոք ոչ բոլոր մեծահասակներ ունեն ուրախ հիշողություններ իրենց մանկությունից։ Ուստի մեր պարտն այսօր երեխաների առջև կայանում է նրանում, որ նրանց երջանիկ մանկություն տանք, որպեսզի հետագայում նրանք իրենց մանկության անցում կատարելիս տխելու առիթներ չունենան։
Ու ոչ միայն այսօր հունիսի 1-ին, այլև օրացույցային բոլոր օրերին մենք պարտավոր ենք գունավորել նրանց մանկությունը, նրանց յուրաքանչյուր օրը լցնել ծիծաղով։ Շնորհավոր տոնը փոքրիկ։